Artak, artak. Եվ դու հասկանում ես ինչ արիր։ Եսի պրոստը ես իմի շե խաղուպար չի քո համար է։ Հալավ բոյա էլի մովը։ Բոյա էլի չէ, հորդ կյանքն ա դրած, դու հասկանում ես։ Եթե դրա համար էլ ես ամեն ինչ կանում, որ հորս փրկեմ։ Ամեն ինչ անել պետ չի, պետք ա պարապել։ Հենց այսօրվանից միանում ես ինձ ու սկսում ենք պարապել, հասկացար։ Ես ընկեր Աշոտին խնդրեմ կպարապեմ։ Ընկեր Աշոտին պետ չի խնդրել, եսի բոքս չի։ Ես բոյում բայեցներից մեկը պտի մնա։ Հասկանում ես այդ ինչը։ Աշոտը նեղում ար։ Լսի Արտակ, գիտես ինչ, ոչ թե թշնակ տա քո վանդակն ինձ հետ, այլ դու իրա, մեկ սիրտաց տեղ խփում, մեկ ընդե։ Ահ, դու լտենց վանդակի դուրպագողն ես, այ երևի։ Հիմա աղջիկ արա, չլնի վերջը վերջո մեր դասարանցինա, չէ։ Լսի Արտակ, մեր դասարանում շատ աղջիկեք կան, բայց ոչ մեկի համար դու ժամը չես եղել, թե ես լավ հիշողություն չունեմ։ Այ ես լավ հիշողություն ունեմ, թե մոռացել ես գոռոզությունը, ինքնասիրությունը, ում կաբլուկների տակ ես թողել, նա տելեկես թե վրես ես ուզում խեշաս, ա։ Զատո, ես քո նման չեմ, որ վրաս ախրանիկ խառնեմ ու վախենամ։ Ինչի՞ց էիր վախում, որ ղազանի մեջ գցեի խաշլամա սարկի, դո տղա ես, մի հատ չափը լախ ուտեիր էլի։ Ես աշկիս մոռացել ես, ա։ Ծնունդի տորը սակուլիկիտ խրգիր, որ է թար լովին մատ լավ լղկեր, բայց են էլ հակարակ տը լավ լովը լղկեր սակուլիկիտ, բտեղ էր էր այդ էր մատե չապալախ դու ուտեր։ Հալավ ես չաս եմ, որ խորանաս, բայց որ սիրտը ծեդուլի համար բաբախում ա էտի հաստատ, էտի պաստա, պաստ։ Արա, Մարկես, մի բան ասում, աթուրի կրակ տանգերում, թե երազում ես, որ ես սիրահարվեմ, ուգաս վրես կայփաբատում։ Բայց մի մոռացի, ես քո վրա ինչքան եմ ղժացել։ Որ այդ տղա, դու ուրեմն չես կարող ղժաս։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Էй, չես ոտից գլուխ ղժալու ես, էլի։ Սեդուլը տասում ա, ավելի լավ ա ես իմ հարցերը ես լուծեմ, քան թե ինչ-որ մի հատ արտակ։ Մոռացել ես, ա, ինչքան եմ քո հարցերը լուծի, այ ուրացող։ Դու մի օր իմ դարդից կորանալու ես։ Հետ ինչի՞ ո՞վ։ Ա ժողովրդական նավ խոսքա է։ Ասմա ով ուրանա, նա թո քորանա։ Ունենց որ դու գնա քո հարցերը սովորի լուծել, նորարի ուրիշների վրեն ղժարա։ Լավ ա էլի խորացար։ Արի վաղ գնանք պրակտիկայի էլի։ Եսիմ։ Արա մնանք տունը, ինչ ենք անելու, է գոնե կեթը կնդե կասենք, խոսանք, խնդանք օրներս հասնի էլի։ Ժամը քանիսի։ Է, 10-ին են մեր տեղ էլի։ Լավ, լավ, եղավ։ Դա գիրուխը սկսես սալան, դիկ դուրս գանք ենք շմաքուր ուտելը։ Ես ինչ արեք, Լևոն։ Լևոն, դու ես ինչ արեք, Լևոն, ինչ արեք, Լևոն։ Ինձ որ մնաս, հենց հիմա կգնամ ու Տամիգոյին։ Լսի, դու ինչ ես ասում, լսի, դու նա ստիպում ես, որ մենք ենք այդ Տամիգոյի խաղերը խաղանք, մենք առանք այդ խաղերը չխաղանք, Լևոն։ Ձնկեր Աշոտ։ Ինչ ընկեր Աշոտ։ Լևոն, ես քեզ հասկանում եմ, բայց դու հիմա այս պահին զգացիր ինչ արեցիր, Լևոն։ Դու այս պահին համալիք սկսեցիր կրակը, համել քեզ։ Ես հենց ունես չեմ կրվի, ու այս հարցը ես եմ լուծելու, ընկեր Աշոտ։ Մինչև կրվել ես պայման կրակը։ Լավ, լավ, այղավ, լսի տղա ջան, պայմանը դրեցիր, կրեցիր, ու հետո վերջում ամինգոն ասում է չէ, այդ դեպքը ինչ ես անելու, հա։ Բայց ախր տենց ոնց կլինի։ Տենց ա, տենց ա, կամ էլ ասենք կրվար ու կրվար, հետո ոնց անելու, Լևոն։ Բայց ախր լավ, հանգիստ, տղա ջան, դու ինչպես միշտ վրազում ես,
Արած, արած, եղաց, եղաց, եվ հանգստացի, ու հա հիմա արի մտացենք, թե ոնց ենք անելու, որ ես ամեն ինչի տակից դուրս կանք, նա ինձ հնա, եղավ? Հրաշապցի, գնել եք ես գնամելի, գնել եք ինձ. Հավան չստասվեց։ Նորմալ է տիկ, ամեն ինչ նորմալ է, ամիգոն եմ պահով ջոգել էր, իսկ ես իմ համար էական չերտ։ Նենց էլ հանգիստ ես ասում։ Այն չես ուզում է ասես։ Ուզում ասեմ են, որ վաղը ամիգոն կանչուլ է պատասխան ուզելու, ինչ ենք ասելու։ Ամիգոն ինձ վաղը հարց չի տա։ Չի տա։ Ինչ գիտես, չի տա։ Տիկ, ամիգոն ես լավ եմ ճանաչում, ինքը կսպասի մյուս օրվան։ Դա մյուս օրն ինչ ենք ասելու։ Դե մյուս օրը երկու օր կա, մի բան կմտածենք, հանգիստ եմ։ Բայց սկսեցիր հեքիաթներին հավատա։ Տիկ, ես գիտեմ ինչ եմ անում, հասկացար ինձ։ Ինձ կներեք, ես գնամ, ընկերներս ինձ են սպասում։ Հաջողություն։ Հակոտը բոյը ընդունեց, բայց այդ մանվելը էլի խապեց։ Ու էլի մանգուստի վրով։ Կարող էդ մանգուստը մանվելի արզը տաղպենա չենք իմանում։ Աչկի ստենց մի բանկը արդեն երկրորդ անգամ խապում է։ Սա խելոկը գա դեմը կկանի, նորից կասի։ Մանգուստը հենց օր եկավ։ Ու այդ պահին լեզուն կկտրեմ սուտ խոսալու համար։ Ես էլ քեզ կօգնեմ, իրար այդ սաղոցով կգրենք։ Կարևորը վաղա աբոյի ոտքերը դողը։ Շատ դաժան ես է, հոր դեմը տղուն սատ կսնեմ։ Քրա ինձ մի երկու հատ լավ բայեց է պետք։ Մարդ ես էլ, որ մեկը չկարանա հաղթի մյուսին մեջ կրենք։ Չմտածես, նենց բայեցներ են բերում, ինձ առաջի ուդարից էլ նակաուտ են անել։ Առաջի ուդարից պետք չի։ Մանգուստը պիտի դանդաղ ու դաժան լանը։ Ուզես դանդաղ կլնի, ուզես արագ կլնի, ոնց ուզես։ Լավ, ես գնամ տնամ հլա աբոյի վիճակը ոնց ա, ու կգամ, հա։ Քրա ես շուշուտ ես գնում, կարող ա աբոյին հավանել ես։ Դեռ այդ չգնամ տնամ։ Գնա, բայց ձեռդ մի հատ կկապես, շներին կապած են պահում։ Dove.